մեջ։ Բանանիճը խեղճ, կուտակել խորքում արտասուք նաղի, կոհակ առ կոհակ ծավից ճերմակում, իշտ էր եկեպում։ Լջի պեշի տակ, ձորում մոտակա, եղերնի ճամփով իր մահն էր տանում, մի ճահել տղա, նա լուր քայլում էր, հիշում սարսափով, ինչպես մորթեցին ազգակիցներին, քրոջ ճիչն ինչպես օրոցքում հանգավ, ինչպես հրաշքով ինքը դուրս պրծավ, փախավ պահվելու հին մարակի մեջ, բայց մի արնախում կես ճամփին բռնեց, տվեց ասկյարին, որ վերջ տա նրան մի հարմար տեղում, կանգնիր, հերիք է, լսեց թիկունքից, ու վերջին անգամ տղան երկնայեց հայրենի ծովին, սարերին ծաղկած խնդրեց ասկյարին, հորս երկնասեմ, հետո սպանիր։ Amen.